Ողջույն սիրելի ազգակիցներ, ողջույն իմ ծանոթներին, բարեկամներին եւ հարազատներին, իմ բոլոր ընկերներին։ Սիրելի հայ մարդիկ, սիրելի ազգակիցներ, ես մասնակցում եմ Ազգային ժողովի հունիսի 7-ի ընտրություններին եւ մասնակցում եմ Ազգային ժողովրդավարական բևեռի 8-րդ քվեաթերթիկ ցուցակով որպես պատգամավորության թեկնածու։ Ես ներգրավված եմ ցուցակում 8-րդ համարի ներքո, Ազգային ժողովրդավարական բևեռը 8-րդ քվեաթերթիկն է, ես այդ նախընտրական ցուցակում 8-րդ թեկնածուն եմ Ազգային ժողովրդավարական բևեռի, եւ կոչ եմ անում բոլորիդ լրջությամբ ու կարեւորությամբ վերաբերվել ընտրություններին, գնալ պարտադիր ընտրության, գնալ, քանի որ մեր հակառակորդների, հայ ազգի հակառակորդների գործերը շատ դժվարանալու են, եթե շատ հայ մարդ մասնակցի ընտրություններին։ Նիկոլ Փաշինյանի գործերը դժվարանալու են, Նիկոլ Փաշինյանին օգնող ուժերի, որոնք արդեն բացահայտված են, Նիկոլ Փաշինյանին օգնող ուժերը, նրանց գործը նույնպես դժվարանալու է, եթե շատ հայ մարդ գնում է ընտրության եւ չի ընտրում Նիկոլ Փաշինյանին կամ նրան օգնող ուժերին։ Կողմնորոշվելու համար, որպեսզի չխաբվեք, անպայման կարող եք հետևել, ինքներդ համոզվել վերջին դեբատներին, 3 հունիսի 1-ին կայացած դեբատին, որտեղ հստակ երևում էր ով է պաշտպանում Նիկոլ Փաշինյանին, եւ կատարել ճիշտ ընտրություն։ Ազգային ժողովրդավարական բևեռը 8-րդ քվեաթերթիկն է, ես Ազգային ժողովրդավարական բևեռի ցուցակում 8-րդ համարն եմ։ 8 համար հայ ազգի բարեկեցության համար, 8 համար հայ ազգի հաղթանակների համար, 8 համար հզոր Հայաստան ստեղծելու համար։ Շնորհակալություն։